Ավելի քան 150 հանդիպում Վանաձորի թաղամասերում, կրթական, առողջապահական ու այլ հաստատություններում 20 օր շարունակ Մամիկոն Ասլանյանը թիմակիցների հետ հասարակությանը ներկայացրեց նախընտրական ծրագրերը և որ կարևոր է հետաքրքրվեց խնդիրներով, որպեսի արդեն որպես քաղաքապետ սկսի դրանք լուծել։ Ինչպես սիրում է ասել, Վանաձորցում մատից փուշ անել։ Ամենը նախ սկզբից, Քարոզարշավի մեկնարկից բառացիորեն ժամեր առաջ հանրապետականները հավաքվեցին մեկ հարկի տակ, ինչպես առաջնորդ, ինչպես ժողովրդի բարեկամ ու ինչպես Վանաձորի ու վանաձորցիների խնդիրներով մտահոգ մարդ, մարզպետ Արթուր Նալբանդյանը խոհեմության կոչ հնչեցրեց ու բարի երդ մաղթեց թիմագիցներին ու առաջին հերթին նրանց, ովքեր իրենց քաղաքացիական պարտքը կատարելով պետք է կանխորոշեն քաղաքի ապագան, իրենց համայնքի ապագան։ Մարզի առաջին դեմքը մարզի ու քաղաքի խնդիրները դրոշակ դարձրածներին հիշեցրեց, իրենք խիստ են գնահատում բոլոր թերությունների հեղինակներին, ուստի և առաջ են բերվում նաև պահանջներ։ Չկա մեկը, որ կկարողանա ասել, որ Արթուր Նալբանդյան լորեցին ինչ-որ բան խոստացել ու չի արել, հիմա խոստանում է, նոր էջում անելու են ավելին, հանուն բոլորի, հանուն նրա, որ այսուհետ ևս ոչ ոք չկարողանա ասել, որ Արթուր Նալբանդյան մարդը որևէ բան խոստացել ու չի արել։ Սա պատասխանատվություն է, որը պետք է կրեն հանրապետականի համամասնական ցուցակի բոլոր թեկնածուները և կրում են, վստահեցրեց լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Խիստ գնահատական տալով այդ բաստողումների հեղինակներին և դրանք ծնող պատճառներին, մեր նպատակն է հետագա տարիներին անթերին նվիրված աշխատանք ապահովել հանուն համայնքների զարգացման և հանուն յուրաքանչյուր ընտանիքի։ Ու այսպիսով սկսվեց նախընտրական Քարոզարշավը և ավարտվեց միայն այսօր, ավարտվեց երբ մութն ընկավ, Մամիկոն Ասլանյանը մինչև քարոզչության վերջին րոպեները թաղամասից թաղամաս, կառույցից կառույց շտապեց, աղուհացով ընդունեցին, խոսքը լսեցին ու ասացին, մենք քեզ հետ ենք, Մամիկոն Ասլանյան, հիմա Ասլանյանը սրտնեղաց է, բոլորին չհասցրեց տեսնել ոչ թե խոստումներ տալու, այլ առաջին հերթին դարդ ու ցավը իմանալու համար։ Ի վերջո, խոստումները Ասլանյանի դեպքում ավելին են, քան խոստումներ, դրանք արդեն գրեթե գործ են և հոկտեմբերի 2-ից հետո տեղ են գտնելու Վանաձորի նորեջում։ Մինչ այդ, ամսվա ընթացքում դրական իմաստով ամենաշատ ուշադրության կենտրոնում հայտնված գործիչը ներեղություն է խնդրում, բայց վստահեցնում, լինելու է շինհրապարակի քաղաքապետ, հոկտեմբերի 2-ից հետո էլ ոչ մի օրենք չի սահմանափակի համակարգացու հետ շփվելը, մնում է միասին հաջողության հասնել։ Ես կուզեի դիմեի վանաձորցիներին, յուրաքանչյուր վանաձորցու անհատ և հայցեի այն վանաձորցիների ներողամտությունը, ում ես այս Քարոզարշավի ընթացքում չհասցրեցի հանդիպել, որովհետև և ֆիզիկապես և ժամանակի առումով դա հնարավոր չէր իրականացնել, բայց անկեղծ ինձ թվում է վանաձորցիները ինձ հավատում են և կհասկանան ինձ, անկեղծ ուզում էի շփվել ցանկացած ու յուրաքանչյուր վանաձորցու հետ, բայց կարծում եմ, որ մենք 5 տարվա, առաջիկա 5 տարվա ընթացքում մենք դեռ բազմաթիվ առիթներ կունենանք շփվելու վանաձորցիներին հենց իրենց բակերում, երբ որ ես այդ բակերը իմ թիմով կվերածեմ շինհրապարակների կանաչապատ գոտիների և մենք մեր քաղաքի հարազատ փողոցներում, մեր փոքր հայրենիքի Վանաձորի հարազատ փողոցներում միմյանց տեսնելիս կժպտանք։ Եվս կրկին անգամ ուզում եմ վանաձորցիներին հավատացնել, որ ինձ ձայն տվողը երբեք չի փոշմանելու և ես յուրաքանչյուր վանաձորցու կողքին եմ լինելու ապագա 5 տարիների ընթացքում։ Ու այսպես 20 օր Ասլանյանը ջան ասեց, ջան լսեց, այս թիմը գալիս է զարգացնելու քաղաքի ենթակառուցվածքները, գլխավոր խոստումները ենթադրում են 20 միլիոն դոլարի ներդրում Վանաձորում տարբեր ոլորտներում, ասիական բանկի հետ համագործակցությամբ 50 միլիոն դոլար քաղաքի ճանապարհները պատուհաստներից ազատելու համար և 1000 նոր աշխատատեղ կանանց համար։ Ի տարբերություն, քաղաքական այս ուժը քաղաքին ծառայելու է գալիս այնպիսի մարդկային և ֆինանսական ռեսուրսներով, որի մասին կարելի էր միայն երազել, հիմա երազելու փոխարեն կարելի է գրիչի մեկ հպումով բացել Վանաձորի նոր էջը, Վանաձևը 6-րդի օգտին քվյարկելն է։ Լինելով հանրապետության 3-րդ խոշոր քաղաքը, Վանաձորը երբեք իրեն 3-րդ շարքում չի դասել ու չի դասնելու։ Վանաձորցի եմ, անուղղելի Վանաձորցի եմ, մեր շիտակությունն ու մեր
բռնած ուղին հաստատ ու ճիշտ է լինելու։ Խոստումնալից կապիտալով մենք մտնում ենք պայքարի մեջ։ Վանաձորցին այսօր ուզում է ընտրել ոչ թե կուսակցապետ, այլ վանաձորցին ուզում է ունենալ քաղաքապետ։ Այսօր ժամանակն է ավելի շատ գործելու, այսօր ավելի շատ ժամանակն է, որպեսզի Վանաձորը ունենա ոչ թե կաբինետի քաղաքապետ, այլ ունենա շինհրապարակի քաղաքապետ։ Բոլոր փողոցները ըստ հրատապության մեր առաջնահերթության ծրագրերի մեջ են, որպես անձ առաջերտի, որպես անհատ ու նաև թիմի ներկայացուցիչ ուզում եմ պատասխանատու կերպով ասել, որ ամեն ինչ անելու եմ քաղաքի մարզադաշտը նորոգելու, վերանորոգելու համար։ Ինձ համար Վանաձորի ապագան կառուցելու գործում ամենա սիրելի աջակիցները դրանք երիտասարդներն են։ Չեմ կարծում, թե մեզանից լավ ձեր կողքը, իմ կողքը կանգնած մարդկանցից լավ ձեր մատից մեկը ուրիշը կարա փուշ անի։ Հավատացած եղեք այս աշխատանքները, ինձ ասեմ, ոնց թափով ու առանց լծակ ունենալու սկսել ենք, շարունակելու ենք էլ ավելի մեծ թափով։ Վանաձորը ունի հրաշք ժողովուրդ, որ ես այդ ժողովրդին սիրում եմ ու ես պարտավորություն եմ իմ մեջ վերցնում, որ երբեք այդ ժողովրդին հուսախապ չանեմ, այն մարդկան դետում ես չհասցրեցի հանդիպեմ Քարոզարշավի շրջանակում, բոլորիս ներողամտություն եմ խնդրելու, բոլորին խոստանալու եմ, որ ընտրությունների ավարտից հետո ամեն բակում, ամեն թաղամասում լինելու եմ։ Խոստանում եմ, մեր թիմի հաղթանակի դեպքում անընդհատ ունենալու եք նման հնարավորություններ մասնակցելու երիտասարդական մեծ ու խանդավառ միջոցառումների։ Վանաձոր! 20-որ Քարոզարշավը ուղեկցվեց ոչ միայն ծրագրերի ներկայացմամբ ու խնդիրների մասին տեղեկանալով, նաև բազմաթիվ հարցեր տեղում լուծում ստացան։ Բոլոր թաղամասերում մարդիկ հնարավորություն ունեին առաջարկությունների արկղում իրենց պահանջներն ունենալ, արկղ, որտեղ միայն խնդիրներ են և նոր էջ, որը մեկ առ մեկ լուծելու է դրանք ու անելու է ավելին։ Ներեք աշխարհի չափ շնորհակալ ենք այս մեր քուն տղեկը, որ կազմակերպած սաղ է լուսավորությունն արել։ Ես մամիկոնին ճանաչել եմ, մի գործի համար իմ երեխայի հետ գնացել եմ, նաև որպեսին տղեկ, որպեսին ծավակը ինձ ընդունելու ճամփորդել ու բոլորին, ինքը շոր բանվորից հասել է նոտարից հասնա քաղաքապետի։ Մենք մեծ հույսեր ունենք քուրդ ցավը տանը, ինչ ասեմ, ներեմ ջանի, այսպես մտա ու սեկել են հիվանդիվան ոչստենը քանի ասեմ, որ այս պահին ունենք միայնակ թոշակվածներ, որոնք տանից չեն կարողանում դուրս գալ, բայց նրանց վիրահատության հարցերը լուծվել են։ Ու անձամբ Կիմա տատիկի կողմի շնորհակալություն Վահեին է, Դավիթին է, սա վտանգ էր բոլորիս երեխաների համար և այսօր այդ վտանգ այլևս չկա։ Բարի մարդիկ ենք տվել ու միջոցով, ոնց է, ինչա կատարվել է այս ամեն ինչը։ Հանդիպումներից զատ նախընտրական Քարոզարշավի ընթացքում օր ու գիշեր աշխատեց նաև Ասլանյանի ու թիմագիցների նախընտրական շտաբը, որտեղ քննարկվում էին Վանաձորցում մատից փուշ հանելու ուղիներն ու մատնանշվում անելիքները։ Այսպես վստահության մթնոլորտում ավարտվում են նախընտրական Քարոզարշավը, Ասլանյանն ու թիմագիցները ևս մեկ անգամ հիշեցնում են քվյաթերթիկում 6-րդն են, քվյաթերթիկ, որում 6-ի դիմաց նոր էջի կազմն է գլխավորությամբ Մամիկոն Լևուշի Ասլանյանի։